Զեղչերի ներկայացման եւ իրականացման գործընթացում անբարեխիչ մրցակցության երևույթները բացառելու վերաբերյալ ուղեցույցի հեղինակը հանրային ծառայությունները եւ տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովն է։ Հանձնաժողովի տնտեսական մրցակցության պաշտպանության բաժնի պետսեգ Գրիգորյանի խոսքով, սա քայլ է, որ ձեռնարկատերերը վերջնականապես հեռու մնան հասարակությանը մոլորեցնող գովազդներից եւ գովազդային պաստառներից։ Միայն դիտանցումներ եւ ուսումնասիրություններ իրականացնելով կամ տնտեսվարող սուբյեկտներին պատասխանատվության ենթարկելով չենք կարող լիովին բացառել անբարեխիչ մրցակցության հնարավոր դեպքերը, եւ այսօր մենք փորձել ենք հնարավորություն ստեղծել տնտեսվարող սուբյեկտների համար, որպեսզի նրանք նախապես ծանոթանան այդ երևույթների, այդ մոլորեցնող դեպքերի հետ, եւ ներկայացրել ենք նաեւ քայլեր, ինչ պետք է անեն տնտեսվարող սուբյեկտները, որպեսզի այդ դեպքերը բացառվեն։ Պարբերական դիտանցումների ժամանակ հանրային ծառայությունները եւ տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովի մասնագետները հայտնաբերում են, որ զեղչերի մասին գովազդային պաստառները հաճախ չեն համապատասխանում իրականությանը։ Խնդրի կարգավորման տարբերակները Սերգեյ Գրիգորյանը ցուցադրել է տնտեսվարող սուբյեկտների ներկայացուցիչներին։ Ուղեցույցն ամբողջությամբ բխում է տնտեսական մրցակցության պաշտպանության մասին օրենքից եւ բարձրացնում է ձեռնարկատիրությամբ զբաղվող ընկերությունների իրազեկվածությունը։ Օրենքը ինքը ներկայացնում է հասարակության մոլորեցումը կամ անբարեխիչ մրցակցություն ներկայացնում է որպես ցանկացած գործողություն, որը խախտում է, ասենք, արդարության եւ ազնվության սկզբունքները, իսկ ուղեցությունը մենք կոնկրետ նշել ենք այդ զեղչերի տեսակները, այդ կոնկրետ զեղչերի ներկայացման եւ իրականացման գործընթացները, որոնք առաջացնում են հենց այդ անբարեխիչ մրցակցության երևույթները։ Ներկայացված ուղեցույցը բացառում է անառողջ մրցակցությունն ու գնորդի մոլորեցման տարբերակները, ինչպես մրցակիցներին վարկաբեկելու, այնպես էլ զեղչերից առաջ ապրանքատեսակների գները բարձրացնելու եղանակները։ Իդեպ վերջինը հեռու է անմեղության կանխավարկածից։ Ձեռնարկատիրությամբ զբաղվող ընկերություններին իրավական դաշտ բերելուց առաջ հանձնաժողովը կոչ է անում հետևել ուղեցույցի պահանջներին։ Ուղեցույցը բաժանել ենք 3 մասի։ Առաջին մասում մենք ներկայացնենք, թե ինչ է ընդհանրապես անբարեխիչ մրցակցությունը, ինչպես է այն դրսևորվում, ինչպես կարող է զեղչերը մոլորեցնել հասարակությանը, որովհետև մոլորեցումը հենց անբարեխիչ մրցակցության մի տեսակ է։ Երկրորդ բաժնում մենք ներկայացրել ենք կոնկրետ դեպքերը, կոնկրետ այն զեղչերը, որոնք հաճախ մոլորեցնում են սպառողներին, եւ երրորդ բաժնում մենք ներկայացրել ենք կոնկրետ քայլեր, թե որ զեղչերի իրականացման դեպքում ինչ պետք է անել տնտեսվարող սուբյեկտը, որպեսզի բացառվի այս մոլորեցման դեպքերը։ Զեղչերի ներկայացման եւ իրականացման գործընթացում անբարեխիչ մրցակցության երևույթները բացառելու վերաբերյալ ուղեցույցը վերջնական տեսքի բերելուց առաջ հանձնաժողովը պատրաստ է լսել տնտեսվարող սուբյեկտների առաջարկությունները, որից հետո նախատեսում են բուկլետների ձևով դրանք տրամադրել ձեռնարկատիրությամբ զբաղվող ընկերություններին։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օր